Շտապօգնության կանչերի հետքերով այսուհետ կգնան ոչ միայն մեքենաները։ Հայաստանը տարածաշրջանի երկրներից միակն է, որ կանչերի դեպքում կգործարկի ուղղաթիռ։ Այն առողջապահական ծառայություններ կմատուցի նաև պետպատվերի շրջանակներում։ Գանգուղեղային տրավմաները, ծանր պոլիտրավմաները, այդվածները, մեծ ծավալի թունավորումները, տոքսիկ շոկերը, ինֆեկցիոն շոկերը եւ ծանր դեպքերով հղիությունները, ծննդկանները, դրանք բոլորը մատուցվում են պետական պատվերի շրջանակներում եւ քաղաքացիները չեն վճարվում ծառայությունների համար։ Որոշակի անկանխատեսելի դեպքեր եւս նախարարի անմիջական ցուցումով կսպասարկվեն պետպատվերի շրջանակներում։ Մնացած դեպքերում 1 ժամ թռիչքը կարժենա 720 000 դրամ։ Տեխնիկական հագեցվածությամբ շտապօգնության մեքենաներին ոչնչով չզիջող ուղղաթիռը կահավորված է 1 հիվանդի սպասարկման համար։ Տեղափոխումը իրականացվում է 4 անգամ ավելի արագ, քան մեքենայի դեպքում։ Ուղղաթիռի մեջ հնարավոր է պահպանել պացիենտի կենսագործունեությունը այնպես, ինչպես պահպանվում է հիվանդանոցում, մինչև տեղ հասցնելը լուրջ միջամտություններ հնարավոր չի իրականացնել, ինչպես ցանկացած այլ, ասենք, շտապօգնության մեջ հնարավոր չէ նա փոքր վիրահատություն անել։ Այժմ այս ուղղաթիռը միակն է, պահանջարկի դեպքում քանակը կարող է ավելանալ։ Տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանը ուղղաթիռի գործարկումը քայլ առաջ է համարում փոքր ավիացիայի զարգացման համար։ Նրա խոսքով աշխատանքներ են տարվում օրենսդրական փոփոխությունների միջոցով ոլորտը ներդրումների համար ավելի գրավիչ դարձնելու ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ բավականին լուրջ պոտենցիալ կա, մանավանդ հաշվի առնելով լեռնային տեղանքը եւ ճանապարհ տրանսպորտային այս քիչ ավելի դանդաղ ընթացքը, հա, կապված լեռնային ոլորանների հետ, բավականին լավ հնարավորություններ կան, որպեսզի փոքր ավիացիան նաեւ ուղղաթիռային ուղևորափոխադրումները զարգանան։ Բժշկական ծառայությունն իրականացվելու է Երևանի բժշկական կենտրոնի միջոցով։ Ուղղաթիռով ծառայություն իրականացնող բժիշկներն արդեն իսկ անցել են համապատասխան վերապատրաստումները, տեղյակ են անվտանգության բոլոր կանոններին։ Հակոբ Գևորգյան, Սամվել Արամյան, Էպիկենտրոն։